Հայաստանի 1000 փոշոր հարկավճարողների ցանկում 2022 թվականի առաջին կիսամյակի տվյալներով երկրորդ հորիզոնականը զբաղեցնում է բնական գազի մատակարարմամբ եւ իրացմամբ զբաղվող Gazprom Armenia Փակ բաժնետիրական ընկերությունը։ 6 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 33 միլիարդ 58 միլիոն 796 հազար դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 33 միլիարդ 14 միլիոն 511 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 44 միլիոն 285 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 101 միլիոն 742 հազար դրամ շահութարկի գծով է վճարել, 2 միլիարդ 508 միլիոն 855 հազար դրամ եկամտային հարկի գծով, 29 միլիարդ 801 միլիոն 302 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով եւ 646 միլիոն 897 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտք արել պետական բյուջեում։